Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ձեզ տեղ անել երկար քննարկումներ էր։ Դա եղել է Աստուկամոք, որ ասենք թե հիմնականում նայելով այնպիսի տեղ ենք ընտրել, ես ասեմ, որ պետք է լինի առաջինը, կար տարբեր տեղեր, կար խորվիրաբի մասով, կար Սևանի թերակղզում, կար Ծաղկաձորում, բայց տեսնելով, որ այսօր ամբողջ Հայաստանին, Հայաստանը երևում է այստեղից, դուք տեսաք դիրքը, տեղը և Երևանը, և ասենք թե Մասիվ, Զեյթուն, Քանաքեռ, Մասիսը, Արագածը, ամեն ինչ երևում է, դրա համար ասենք թե ամենաճիշտը, որ բոլոր տեղերից պահպան լինի մեր երկրին, մեր ժողովուրդը։ Մշակույթային տարածներում չլնի, մենք էլ ընտրեցինք ոչ պատմամշակույթային, ամենա, որ սա երևում է Սևանի ճանապարհից էլ որտեղից նայես, իրոք ասենք սա երևում է, որ հիմնականում ոնց որ Բրազիլիայում, Բրազիլիայի բոլոր անկյուններից երևում է, մենք էլ ցանկացանք, որ այնպեսի տեղ կառուցենք, որ ամբողջ Հայաստանի որտեղից էլ նայես Երևան, սա եղե հիմնական։ Որ այս արձանի կառուցումը ոչ միայն հոգևոր ուղերձ ունի, այլ նաև ներքին հակասությունները հաղթահարելու, իրար համախմբելու ուղերձ ունի իր մեջ։ Ինչ եք կարծում, այսօրվա Հայաստանում հնարավոր է այդ ուղերձը տեղ հասցնել, հաշվի առնելով նաև արձանի հետ կապված արձագանքները։ Դա արդեն տեղի ասել, ամենակարևորը պետք է մենք կարողանանք մեր ժողովրդին համախմբել, որ լինենք միասնական, լինի հույս, հավատ, ամենակարևորը առանց հույսի, հավատի ոչ մի բան չի լինելու։ Եթե կա հավատ, հույս, ուրեմն ամեն ինչն էլ իրականացնել է։ Եկեղեցին դեմ է արձանի կառուցման, այս առումով ինչ կարող եք ասել։ Գիտեք, ասենք թե դեմ է, չգիտեմ, բայց ամենակարևորը, որ առաջի օրով Մայրաթորը, որը եւ իր ներկայացին ուղարկել է քննարկման, ու հետո այդ մնացած հարցերին Իվետան ձեզ կպատասխանի ուրիշ։ Ճանապարհը կառուցվելու է, որ ավելի հա մատ չէ լինելու հասնել այստեղ, ինչ է լինելու շրջակայքում, այսինքն եկողները այստեղ ինչ են տեսնելու։ Ուրեմն այստեղ տեսնելու են այն, ինչ որ մենք հայ ժողովուրդը իր աշխատանքով, իր գործով, ադաթով, ավանդույթով, հյուրասիրությամբ, այսօր բոլորն էլ ժողովուրդ ասենք, որ իշնեք ներքև արձնեք, բոլորն էլ ցանկություն ունեն հող վերցնելու, մի բան կառուցելու, որտեվ ես ասեմ, եթե գալու են առաջնային 3-ից 5 միլիոն, դուք պատկերացեք պետք է ինչ լինի, ամեն մեկն էլ ասենք մենք կարող ենք աշխարհին ներկայացնելու Հայաստանի, մեր հայ ժողովրդի ադաթը, ավանդույթը, հյուրասիրությունը, գործնեությունը։ Ճանապարհի հարցը ո՞նց է լինել, պարոն Ծառուկյան, այս ճանապարհով կարծում եք կգան զբոսաշրջիկներ, թե կառուցվելու է։ Ուրեմն ճանապարհը նախնական սա 7-րդ աշխատանք է, որը սա հիմնական անում ենք շինարարության համար, արտեսնելու, հետո կասֆալտապատվի եւ մյուս կողմից էլ լինելու է ճոպանուղին, որը նաեւ նույնպես քարտեզները կատարում են մոտավորապես 5 կիլոմետր երկարությամբ։ Ես ասեմ, ինչ որ պետք է, ու ամենակարևորը, եթե Ծառուկյանը մի գործի խառնում, ուրեմն պետք է լինի ամենալավը, ամենահարմարավետը, քանի որ արդեն սա մենք ամբողջ աշխարհին ենք ներկայացնելու։ Պարոն Ծառուկյան, եւ նաեւ գաղափարը ինչից ծագեց, դուք նշեցիք Բրազիլիա, քանի որ Բրազիլիայում կա արդեն նման հուշարձան, որը եթե ես չեմ սխալվում, առաջինն է աշխարհում եղել։ Հիմա ձեր կարծիքով ինչու պետք է օրինակ օտար երկրացի զբոսաշրջիկները նախընտրեն գալ Հայաստանում տեսնել նման հուշարձան եւ չգնալ Բրազիլիա, օրինակ։ Ուրեմն ասեմ, կարող են գնալ եւ Բրազիլիա, եւ միայն ոչ թե Բրազիլիայում, այլ մոտավորապես 22 երկրներում կա, որը ես այդ բոլորը նայել եմ, ընտրել եմ, որ մերը պետք է ամենալավը, քանի որ մենք աշխարհում առաջին քրիստոնեական ենք, որը պետականորեն ընդունել ենք, սա եւ պետք է լինենք առաջինը, մարդիկ բոլոր տեղերն էլ կգան, որտեղ ավելի կզգան շունչ կա, հոգի կա, եւ ինձ թվում է առաջի գալ նգալուց հետո կներկայացնեն, ուրիշները կգան, ամենակարող չես կարող ասել, որ միայն այստեղ են գալու, որտեղ մարդ իրեն լավը զգա, որ ինքը ասենք թե այդ շունչը զգա, գեղեցկությունը զգա, ժողովրդի հյուրասիրությունը զգա, ավելի շատ կգա։ Ինչքան ներդրում եք կատարել այս նախագծի մեջ։ Ուրեմն Ծառուկյան, ընդհանրապես ոչ մի ներդրման գումար չի նախատեսում, այլ ինչքան անհրաժեշտ է լավը առաջինը լինելու համար, ես պատրաստական եմ։ Դե լավը առաջինը լինելու համար թեկուզ նախնական ինչքան է ներդրվում։ Ուրեմն ես ձեզ ասացի, որ ես ոչ մի բան չեմ նախատեսում, այլ ինչ պետք է կատարում եք, որ լինի ամենալավը առաջինը։ Մենք առաջի քրիստոնյա ազնենք, որ պետականորեն ընդունել ենք, եւ այս գործում, այս պահին, երբ որ մենք բացենք, պետք է լինենք առաջինը։ Ինձ թվում է ոչ մեկը չի կասկածում, չէ՞, որ այդ պահին լինելու ամենալավը։ 22-ից ամենալավն է լինելու, պարոն Ծառուկյան, 22-ից լավագույնն է լինելու։ Իհարկե, բայց ոչ թե այդ, մենք նայել ենք բոլոր աշխարհը, այդ 22 կառույցները
ունելը իրենց կառուցածով, իրենց գեղեցկությամբ, մեծամասնությունը կառուցած է բետոնից, մերը բետոնից չի լինելու, այլ ամենագեղեցիկը, որ գիշերն էլ ինքը իրենից պետք է լուսավորություն տա, ասենք թե ցերեկը պետք է հոսանքը հավաքվի, որ պետք է դա ֆոսֆորով պատվի, իսկ գիշեր ինքը իրենից լույս արձակել։ Պարոն Ծառուկյան, դուք ասացիք ինչ որ առևտրային տարածքել է լինելու, թե ինչ որ ժողովուրդը կցանկանա, որ այսօր ասենք թե հողերը 2000-ը դարել է 50000, կարող եք իջնել եւ ժողովրդին հարցնել, ամեն մեկը ցանկանում է ներդրում կատարել, քանի որ աշխատը աշխատի պերսպեկտիվա կա, ամեն մեկը ասենք ասում եմ 2000-ը դարել է 50000, որ մարդիկ նախապատրաստեն, մեկը էքսեց կսարկի, մեկը կաֆե կսարկի, սրճարան կսարկի, ռեստորան, հոտելներ, նույնը մենք ասենք թե դեպի վերևի մասում արձանի շրջապատում բան չի լինելու, արձանից ներքև լինել են հոտելներ, կաֆեներ, ռեստորաններ, հյուրանոցներ, ինչ որ անհրաժեշտ է, որ մարդիկ ասենք թե գան այդ հարմարությունը զգան, որ իրենց ասենք թե ժամանակը կարողանան լիարժեք վայելել։ Հիշում եք, չէ՞, Քրիստոսը շուկաները քանդում էր, այսինքն առևտրային տարածքները։ Սրբավայր համարում եք, որ պետք է լինի սրբավայր ենթադրենք։ Բայց գերեզգույներ, ձեզ ասացի, որ վերևում արձանի մոտ ոչ մի բան չի լինելու։ Այսինքն քո ասելով հիմա պետք է այն, որ այդ ճանապարհը բոլորը քանդվեն։ Հիմա դու ես գալի, դու ուզում ես մի հատ սուրճ խմես, ուզում ես մի հատ ջուր խմես, դա պետք է դա չանեն։ Ես ես հարցնում եմ ասում։ Բայց ես ես բոլորին պատասխանում եմ, որ վերևի մասում, այ որ նայում եք, ոչ մի բան չի լինելու, ոնց որ կավելի գեղեցիկ ծաղիկներով, նստարաններով, առաջի հարկը լինելու է թանգարան, այո։ Ի՞նչ թանգարան։ Դե ասենք ի՞նչ թանգարան, Քրիստոսի հետ կապված թանգարան պետք է լինի, պատմությունը, երաշխությունը, ասենք թե իրա լույս աշխարհ գալը, մնացածը համբարձվելը, բոլորը պետք է լինի, ներկայացնենք, վերևի մասում տեսնում եք, ոչ մի բան չկա, իսկ վերևից ներքև, ով ինչ կցանկանա, ով ինչ հողամաս ունի, ով ինչ ներդրում կցանկանա, անի պատրաստ են, թող գան կառուցեն, ներկայացնեն մեր հիմնականում մեր ժողովրդի ինչի ընդունակ, իր արվեստը, մշակույթը, հյուրասիրությունը, հյուրասիրելը։ Պարոն Ծառուկյան, հիմա այս նախագիծը, որ բերել ներկայացրել են ձեզ, դրել են ձեր սեղանին, չեն ասել, այսքան գումար է պետք, պարոն Ծառուկյան, ձեր անունը ո՞նց է, Զյաննա, Ելյանա, Զյաննա, Զյաննա, ուրեմն նախագիծը պետք, ասել եք, աղջիկ ջան, ասում եմ, ոչ մեկը դա չի ներ, դա ես եմ առաջարկել, ես եմ անում, ու լիարժեք ասենք, թե ինչքան որ պետք լինի, հասկանում ես, Աստծո գործը, դա երբեք ու երբեք պետք է չհաշվարկես, դա հաշվարկելու կարիք չկա, դա ոչ թե մենք ինչ որ պետք է, դա բիզնես է, այլ սա լիարժեք աշխատանք է, որը եթե Աստծո կամոք ինձ է տրվել, որ դուք տեսնում եք ճանապարհը բարձրացակ, այդ բոլոր աշխատանքները 7 օրվա աշխատանք է, որ արդեն հոսանքը քաշում են, ջուրը քաշում են, գազը քաշում են, ճանապարհը բացում են, արձանը սարքում են, որ Աստուծմատը գործի մեջ է, ինքը իրան կառուցում է։ Հիմա քեզ ասեմ, ասենք թե 50 միլիոն, 100 միլիոն, օրինակ, ի՞նչ դա, ի՞նչ է տալու քեզ, ուզում եմ ասել։ Ինչքան ներդրում եք անում։ Աչիկ ջան, դու կգաս կվայելես, քեզ ի՞նչ պետք է, ինչքան։ Ես ուզե ցանկացել էի, կային, որ ասենք թե ուրեմն կառավարությունը կարամբարձ ասեմ, իր քայլը կատարել է, հնարավորությունը տվել է, նա նայելով ասենք թե հիմնական պերսպեկտիվան ոնց է լինելու, նա նայել ողջունել է, որ կարելի է ու ցանկացածով պատրաստ են իրենց մասով էլ, քանի որ այսօր տուրիզմի զարգացման համար որքան մարդիկ են գալու, ամեն մի տուրիզմի չին հաշվարկով, որ 1000 դոլար թողելու է երկրում, եթե 5 միլիոն կան, դառնում է 5 միլիարդ ամենա ներքևինը, բայց կարող է լինի եւ ասենք թե 8 միլիարդ, 10 միլիարդ, մեր բյուջեն 3 միլիարդը կրկնակի, որտեղից օգտվել են ժողովուրդը, փոքրում իջին բիզնեսը, ասենք թե դա պետությունը, բյուջեն, դա հնարավորությունը, որ ասենք թե կարող ենք մենք դա զարգացնել, որ ես Երևանում սարքում եմ Կեմպինսկի հյուրանոց, Կեմպինսկի տնօրենը երբ որ ղեկավար եկավ իզ մոտ նայելով, երեք օր ցանկացա, որ ամբողջ Հայաստանը ուսումնասիրի, ես այդ հնարավորությունը ընձեռնեցի, որ ինքը նայի, եւ եկավ, ասենք դուք մեծ բան եք կորցրել, ձեր ասենք թե Հայաստանում տուրիզմի զարգացումը դա ոսկու հանք է, որ դուք ձեր եղածը պետք է ամբողջ աշխարհին ներկայացնեք, այս ձեւի գեղեցկություն, բնություն, հյուրասիրություն, ասենք թե ուտելիքը, թե միրգը, թե պատմամշակույթային կոթողները աշխարհը ոչ մեկ չունի, այո, մենք ունենք 18000 պատմամշակ
մշակութային, ասենք թե կոթողներ ունենք, որ լիարժեք մենք կարող ենք դա ներկայացնել։ Նոյան Տապանը հանգրվանելա Մասիսում, ճիշտ է թե ոչ։ Ո՞վ է այդ մասին խոսում, ոչ մեկը։ Մենք առաջին քրիստոնյաներն ենք, որ պետականորեն ընդունել ենք։ Ո՞վ է այդ մասում աշխարհում խոսում ներկայացնում, որ մենք առաջին քրիստոնյաներն ենք, պետականորեն, որ մենք պետք է կարողանանք աշխարհին ներկայացնել։ Պարոն Ծառուկյան, քանի որ կառավարությունից խոսեցիք, նաև լայնորեն քննարկվում է, թե ինչպես է օրինակ Նիկոլ Փաշինյանի հետ հիմա լեզու գտնում, որ կառավարությունը անգամ Շանգրիլայի տուգանքն է փոխհատուցում։ Դուք ժամանակին նաև հրաժարականն էիք պահանջում, ամբողջ կառավարության կազմի հրաժարականն էիք պահանջում։ Հիմա ինչպես եք լեզու գտնում Փաշինյանի հետ։ Ասեմ, որ ցաղատ, ասենք այսօր լրագրողներ, մեր որպես հայ, ասեմ, այն ժամանակ, որ պահանջում էինք, այն ժամանակ ես ասել էի, որ մենք ունենք 4 ամիս ժամանակ, հարգելի սիրալի լրագրողներ։ Հունիսի 5-ին եղել է, ես ասել եմ, որ մենք պետք է կարողանանք ուշադիր լինենք, որ մենք վտանգի տակ ենք։ Ճիշտ է թե ոչ, լսել եք բոլորը։ Հունիսի 5-ին ասել եմ, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, պատերազմը եղավ։ Ես ինչ որ կար ասել եմ, բայց այսօր ասենք թե Փաշինյանը լեզու քտնել, լեզու չքտնել, այսօր դուք նայեցիք միակ մարդն էր, որ նայեց, քննարկեց կառավարությունը, ասեց, որ սա իրոք զարգացում է, սա շարժա ቱրիզմի զարգացման համար, որոնք ես Փաշինյանը չեմ հանդիպել, այլ իրենք նայելով այդ հարցը կարգավորեն։ Իսկ ասենք թե հիմա կազինոյի համար, պարոն Քերոբյանը կասի, որ ասենք թե հիմնականում եղել է, որ կորոնավիրուսն է եղել այդ ժամանակ հատվածում, հա, խնդրեմ, պատասխանեք։ Ես ինքս դուք Փաշինյանի հրաժարականը պահանջում եք նաև պատերազմից հետո, պարոն Ծառուկյան։ Աչիկ ջան, ինչ որ ես պահանջում եմ, ոչ մի բան չի փոխվել։ Պրոֆես ես ասում եմ, թող պատասխանեն ձեր հարցերին, խնդրեմ։ Ձեր օտարերկրյա գործընկերությունը